Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր հավաքվել ենք առաջին հերթին շնորհակալություն հայտնելու պարոն Դավիթ Անանյանին, ով հեղափոխությունից հետո ստանձնեց Պետական եկամուտների կոմիտեի նախագահի դժվարին պաշտոնը և այս 2 տարիների ընթացքում փաստացի ապահովեց կոմիտեի ոչ միայն անխափան աշխատանքը, այլև էական արդյունավետություն բարձրացավ հենց կոմիտեի աշխատանքներում և վարչարարության առումով, և ռեֆորմների առումով, և թվայնացման նոր գործիքների առումով, և եկամուտների գերակատարման առումով։ Պարոն Անանյանը մեծ պատասխանատվությամբ մոտենալով իր գործին, իրապես ապահովեց Պետական եկամուտների կոմիտեի անխափան աշխատանքը, որը նաև երկրի կարևորագույն հենասյուներից մեկն է։ Պարոն Հովհաննիսյանը երկար տարիներ աշխատել է կոմիտեում, սկսել է իրավաբանական վարչությունից, երկար տարիներ զբաղեցրել է տարբեր պաշտոններ քննչական, հետաքննչական վարչություններում, հետագայում հեղափոխությունից հետո նշանակվել է վարչության ղեկավար քննչական գծով, հետագայում նշանակվել է իրավական հարցերով Պետական եկամուտների կոմիտեի տեղակալ, զբաղվել է բարդագույն քրեական գործերով և ապահովել է բարձր արդյունավետություն, և ես համոզված եմ, որ պարոն Հովհաննիսյանը այդ նույն արդյունավետությունը արդեն իսկ ապահովելու է որպես Պետական եկամուտների կոմիտեի նախագահ։ Ես մաղթում եմ պարոն Հովհաննիսյանին հաջողություն, մասնավորապես մաքսային ռեֆորմների առաջմղման հարցում, արդյունավետ վարչարարության և այս գալիք դժվարին ժամանակաշրջանում նաև